Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Օրհնյալ լինի մեր Տերը, սիրելի քույրեր եղբայրներ, որ մեզ հնարավորություն է տալիս ամեն անգամ իր սուրբ ներկայության մեջ հավաքվելու։ Այսօր պետք է ընթերցենք Դանիելի մարգարեության 6-րդ գլուխը ամբողջությամբ։ Հանուն Հոր և Օրդու և Սուրբ Հոգու, ամեն։ Դարեհի աչքին հաճելի թված և թագավորության վրա 120 նախարար կարգեց, որպեսզի լինեն իր ողջ թագավորության մեջ, և նրանց վրա 3 հրամանատար, և նրանցից մեկը Դանիելն էր, որ նրանք նախարարներն հրաման տան, որպեսզի արքան չհոգնի։ Դանիելը նրանցից առավել էր, որովհետև նրա մեջ առավել հոգի կար, և թագավորը նրան կարգեց իր ողջ թագավորության վրա։ Հրամանատարն ու նախարարները նախանձում էին և պատճառներ էին փնտրում Դանիելի դեմ, բայց ամենևին պատճառներ, հանցանքներ ու մեղքեր չէին գտնում նրա դեմ, որովհետև հավատարիմ էր։ Եվ հրամանատարներն ասացին, որևէ տեղից պատճառներ չեն գտնում Դանիելի դեմ, բայց նրա բացի նրա Աստծո օրենքներից։ Այն ժամանակ հրամանատարներն ու նախարարները կանգնեցին թագավորի առաջ և ասեցին նրան. «Դարեհ արքա, հավիտյան ապրիր, բոլորը, որ քո թագավորության մեջ են, զորավարները, նախարարները, իշխաններն ու կուսակալները, խորհրդակիցները, արքունական զորությամբ հաստատելը և ամրագրելու մի ուղտ, որ եթե մեկը մինչև 30 օր որևէ բան խնդրի, որևէ աստծուց կամ մարդուց, բացի քեզնից, արքա, նետվի առուծների գուբը, արդ արքա, հաստատիր ուղտը և հրաման գրի, որպեսի չեղծվի մարերի և պարսիկների օրենքը»։ Այն ժամանակ Դարեհ արքան հրաման գրելու պատվեր տվեց։ Դանիելը, երբ իմացավ, որ հրամանը հաստատվել է, մտավ իր տունը և իր վերնահարկում պատուհանները բաց էին նրա համար Երուսաղեմի դիմաց։ Օրվա մեջ 3 անգամ ծնրադրում էր և աղոթքի էր կանգնում, գոհություն էր հայտնում իր Աստծո առաջ, ինչպես առաջ էր անում։ Այն ժամ այն մարդիկ հետևեցին և գտան Դանիելին, որ աղոթքի էր կանգնել և աղաչում էր իր Աստծուն։ Մոտեցան և ասացին թագավորին, «Արքա, դու մի ուղտ չհաստատեցիր, թե ամեն մարդ, որ մինչև 30 օր որևէ բան խնդրի, որևէ աստծուց կամ մարդուց, բացի քեզնից, արքայիցդ, կնետվի այրուցների գուբը»։ Արքան ասաց, «Ճշմարիտ է այդ բանը, և օրինավոր չէ մարերի և պարսիկների հրամանը շրջանցել»։ Այն ժամանակ պատասխան տվեցին արքային և ասացին, «Դանիելը, որ Հուդայի երկրի գերության որդիներից է, չհնազանդվեց քո հրամանին, արքա, և 3 անգամ ինչ-որ բան էր խնդրում իր Աստծուց»։ Այն ժամանակ թագավորը, երբ լսեց այդ բանը, շատ տրտմեց Դանիելի համար, և ջանում էր փրկել նրան, և մինչև ընթրիք ջանաց փրկել նրան։ Այն ժամ այն մարդիկ ասացին թագավորին, «Իմացիր արքա, որ մարերի և պարսիկների հրամանը և ամեն ուղտ ու հաստատագիր, որ արքան է հաստատում, օրինավոր չէ շրջանցել»։ Այն ժամանակ թագավորը հրաման տվեց, որ Դանիելին բերեցին ու նրան նետեցին առուցների գուբը։ Եվ արքան ասաց Դանիելին, «Այն Աստվածը, որին դու հաճախ պաշտում ես, նա կփրկի քեզ»։ Եվ մի վեմ բերեցին ու դրեցին գուբի վրա, թագավորը կնքեց իր մատանիով և մեծամեծերի մատանիներով, որպեսի ուրիշ տեսակ բաներ չփոփոխվեն Դանիելի համար։ Թագավորը գնաց իր տունը, ննջեց առանց ընթրիքի, և խորտիկ չմատուցեցին նրան, և քունը փախավ նրանից։ Աստված խցանեց այրուցների բերանը, և չվնասեցին Դանիելին։ Առավոտ լույսով արքան վեր կացավ և շտապ եկավ առուցների գուբը, և երբ մոտեցավ գբին, բարձրաձայն աղաղակեց և ասաց, «Դանիել, կենդանի Աստծո ծառա,
Քո Աստվածը, որին դու հաճախ պաշտում էիր, կարողացավ քեզ փրկել այդ առյուսների բերանից։ Եվ Դանիելը ասաց արքային. Արքա, հավիտյան ապրիր, իմ Աստվածը ուղարկեց իր հրեշտակին և խցանեց այդ առյուսների բերանները, և չվերացրին ինձ, որովհետև ես արդարություն գտա նրա առաջ, իսկ քո առաջ, արքա, ոչ մի մեղ չեմ գործել։ Այն ժամանակ թագավոր ուրախացավ նրա անձի համար և հրաման տվեց հանելու Դանիելին այն գբից։ Դանիելը հանվեց այն գբից և բոլորովին վնասված չգտնվեց նրա վրա, որովհետև հավատաց իր Աստծուն։ Եվ թագավորը հրաման տվեց և բերեցին Դանիելի դեմ չարախոսող այն մարդկանց, և նրանք նրանց որդիներին ու նրանց կանանց գցվեցին այրուցների գուբը։ Դեռ չէին հասել գբի հատակին, այրուցները նրանց հափշտակեցին և մանրեցին նրանց բոլոր ոսկորները։ Այն ժամանակ դարեհ արքան գրեց բոլոր ազգերին, ժողովրդներին ու լեզուներին, որ բնակվում էին ողջ երկրում, թող խաղաղությունը առատանա ձեզ համար։ Իմ կողմից դրվեց այս հրամանը իմ թագավորության բոլոր իշխանություններին, որպեսզի երկնչեն և դողան Դանիելի Աստծո երեսից, որովհետև նա է կենդանի Աստվածը և կա հավիտյան, նրա արքայությունը չի եղծվում և նրա տերությունը անվախճան է, օգնական է լինում և փրկում է, հրաշքներ է գործում երկնքում և երկրի վրա, նա ով փրկեց Դանիելին առուցների բերանից։ Եվ Դանիելը հաջողություն էր գտնում Դարեհի և Պարսի Կյուրոսի թագավորության ժամանակ, ամեն։ Այս պատմությունը շատ հետաքրքիր պատմություն է, որ երեխեք հետ էլ, երբ որ զրուցում ենք, ասում են, հա, Դանիելը առուցների գուբի մեջ, բոլորը գիտեն, բայց շատ սքանչելի մի պատմություն է, որ այսօր Աստծո ողորմությամբ մի քանի կարևոր բաներ ինձանից սկսած մեր բոլորի համար շատ օգտակար է, որ մենք միշտ հիշենք։ Պատմությունը սկսվում է այն պահից, որ Դարեհ թագավորն է արդեն թագավորում, ոնց որ վերջում էլ կարդացինք, Դարեհի և Պարսի Կյուրոսի թագավորության ժամանակ։ Դանիելը, երբ որ գերեվարվել էր, հիշում եք, մի երազ էր տեսել Նաբուկոդոնոսորը և կանչել էր բոլորին, ասում էր, արագ մեկնաբանեք, ես ինչ երազ է, ինձ բացատրություն տվեք։ Եվ այդ քաղդեացիները ոչ ոք չէին կարողանում հասկանային և ասում են, երկրի վրա տենց մարդ չկա, Նաբուկոդոնոսոր, որ քեզ կարողանա այդ երազը մեկնի, էլի, ինչ ես մեզանից ուզում։ Եվ հրաման էր տվել բոլոր այդ քաղդեացիներին և այլն բոլորին վերացնի, ինչքան իմաստուն մարդ կար։ Եվ այդ լուրը, երբ որ հասավ Դանիելին, Դանիելը խնդրեց, որ այդպիսի քայլ չանի, աղոթք արեց, գնաց թագավորի մոտ և մեկնեց երազը։ Երազը ինչ էր, մի հսկա մեծ արձան, որ ուներ 4 տարբեր մասեր, առաջի գլուխը դա ոսկուց էր, երկրորդը արծաթ, երրորդ մասը գոտկատեղը պղինձ, ոտքերը ներքևը արդեն երկաթներ և մատները, ոտնաթաթերը կեսը երկաթ, կեսը կավից էին, հիշում եք։ Եվ մեկնեց, որ այդ ոսկե գլուխը ասես, դու ես Նաբուկոդոնոսոր արքա, քո թագավորությունն է, բայց գալու է ժամանակ, որ թագավորությունը վերցվելու է քեզանից և տրվելու է մարերի և պարսիկներին, հա։ Եվ այդ արծաթե հատվածը, որ արձանի կուրծքը և ձեռքերն էին, այդ երկու ձեռքերը հենց խորհրդանշում էին այս երկու թագավորները, մարերը և պարսիկները, հա։ Եվ ահա այս Դարեհ թագավորը, որ գերեվարել էր արդեն, իրանք էին իշխում, հետաքրքիր բան է կատարվում, ասում է, Դարեհի աչքին հաճելի թվաց և թագավորության վրա 120 նախարար կարգեց, որպեսզի լինեն իր ողջ թագավորության մեջ, և նրանց վրա 3 հրամանատար, և նրանցից մեկը Դանիելն էր, որ նրան նախարարներին հրաման տան, որպեսզի արքան չհոգնի։
հետաքրքիր ղեկավարման ձևը։ Նոր թագավորություն են գրավել, եւ որպեսի ամեն ինչ կարգով լիներ, առանձնացվել էին 120 հոգի, դրանց վրա էլ առանձին 3 հրամանատարներ, որ հսկեն եւ իրենց հերթին այդ մյուս մարդիկ, հա, այսպես կարողանան հեշտ ղեկավարեն, եւ այդ 3-ից մեկը Դանիելին էր դրվել։ Դանիելն էր դրանց մեջ։ Ինչի, որովհետև Դանիելը ասում է նրանցից առավել էր, որովհետև նրա մեջ առավել հոգի կար, եւ թագավորը նրան կարգեց իր ողջ թագավորության վրա։ Տեսնում ենք, որ Դանիելի մեջ ուրիշ հոգի էր գործում, եւ այս նոր գրաված թագավորը, որ նոր մարերի եւ պարսիկների թագավորությունն էր, եւ ոնց որ Նաբուկոդոնոսորի ժամանակ էր Դանիելը մնացել, տեսնում ենք, որ այս Դարեհի ժամանակ էլ է մնում, հետաքրքիր է։ Թագավորները փոխվում են, բայց Դանիելը մնում է իր բարձունքին, սիրելիներ, որովհետև Դանիելը Աստծուն հավատարիմ քայլում էր, քիչ հետո կտեսնենք։ Եվ հրամանատարներն ու նախարարները նախանձում էին եւ պատճառներ էին փնտրում Դանիելի դեմ։ Այսօր, երբ որ հոգեվոր կյանքի մեջ էլ, երբ որ մեր կողքն էլ նայում, երբ որ Աստված մեկին բարձրացնում է, սիրելի քույր երեխաներ, միշտ մարդիկ են հայտնվում, որոնք նախանձում են։ Ինչ անտանելի բան է այս նախանձը։ Փոխանակ իրանք ուրախանան, որ իրանց մեջ այտենց մի լավ հրամանատար կա, խելացի մարդ կա, որ տեղն եկած տեղը կարան խորհուրդել անեն։ Մանավան Դանիելը իրանց չէր խառնվում իրանց ոչ մի գործին, իրանց դեմ հակառակ բաներ չէր անում։ Եվ այս մարդիկ տեսնում են, որ այս թագավորի առաջ Դանիելը շնոր է գտել, նախանձում են։ Սկսում են պատրվակ մանգալ, որ ոնց անեն Դանիելին վերացնեն։ Զարմանալի երևույթ է։ Հիսուսի ժամանակ էլ նույն բանն էր։ Լավ, ձեր մեջ մարդ է հայտնվել, որ հրաշքներ է անում, մեռելների է հարություն տալիս, քույրերի աչքերն է բացում, ինչ դևեր է հանում, փոխանակ խեղճանակ ասեք, «Վայ Հիսուս ջան, արի մեզ էլ բժշկի, էս ինչ լավ է»։ Մենք ինչ ենք անում, նախանձում ենք։ Մի հատ հետաքրքիր աղջիկ կա Հայաստանում, հազար տեղերի, տարբեր տեղերից մարդիկ են գալիս այս մարդու մոտ, ողնաշարի, ձեռքի, ոտքի, ինչ վնասված կասես, գալիս են մի վարկյանում, ուղում այս մարդկանց, ոնց որ օգտակար է լինում, թողնում, գնում են, բժշկված այս մարդիկ։ Հա, հիմա սենց մարդիկ կա մեր մեջ, դնես նախանձես, դնես այդ տեսակ մարդկանց լարես, բան, ի՞նչ է լինելու։ Շատ ծանր բան։ Փոխանակ մենք այդ տեսակ մարդկանց գնահատենք, բարի քանողներին ավելի քաջալերենք, որ շարնակեն, հակառակը նախանձի գործոնն է։ Եվ այս նախանձը շատ մեծ ավերներ է անում, եւ այսօր այս նախանձն է, որ մեր երկրի մեջ էլ, նայեք, այսօր ինչ վիճակա։ Մարդիկ չեն ուզում, որ երկիրը զարգանա։ Ովքեր նախկին պաշտոնյա են լինում, պաշտոնից ընկել են ցած, հիմա ամեն գնով նախանձից դրտված բաներ են անում, ինչա ես չեմ թող ոչ մեկի չասնի։ Երկրի ազգի պատմությունը կապել են շատ մարդիկ իրանց անձերի հետ։ Ես որ կործանվում եմ, ուրեմն թող բոլորը կործանվեն։ Աստված թող չարի ամեն տեսակ զորությունները խափանի մեր վրայից, մեր ընտանիքների վրայից եւ մեր երկրի վրայից։ Եվ ինչ են անում։ Եվ հրամանատարները ասեցին, որևէ տեղից պատճառներ չեն գտնում Դանիելի դեմ, բացի նրա Աստծո օրենքներից։ Երանի մեզ էլ Աստված է շնորը տա, որ մարդիկ, երբ որ ուզենան խոշորացույցով մեր կյանքը քննեն, մենք հալած թափաշ չենք, շատ մեղավոր ենք, ես էլ ձեր հետ միասին։ Բայց ինչքան լավ է, հլը նայեք, ման են գալիս, նախանձում են, մեկ է ման են գալիս, ըհը, հլը տենանք, այսինչ սխալներ անում, որ սրան չարախոսենք, հետա բռնացնենք հանցանքի մեջ։ Եվ ասում է, այս հրամանատարները ման են գալիս, ասում է, Դանիելի դեմ ոչ մի բան չգտան, բացի Աստծո օրենքներից։ Հիսուսը ասում է, երանի ձեզ, երբ նախատեն ու հալածեն իմ անվան փառքի համար։ Բայց շատ անգամ մենք նեղությունների, դժվարությունների մեջ ընկնում ենք ոչ թե Հիսուսի անվան փառքի համար, այլ մեր խելքի սխալ մտածողության, մեր սխալ ապրելակերպի, սրանց պատճառով ենք մենք երբեմն ընկնում փորձությունների ու հալածանքների մեջ։ Այն ժամանակ հրամանատարներն ու նախարարները կանգնեցին թագավորի առջև եւ ասացին նրան. «Դարե արքա, հավիտյան ապրի, բոլորը, որ քո թագավորության մեջ են, զորավարները, նախարարները, իշխանները ու կուսակալները խորթակցեցին
արքունական զորությամբ հաստատելու և ամրապնդելու մի ուղտ, որ եթե մեկը մինչև 30 օր որևէ բան խնդրի, որևէ աստծուց կամ մարդուց, բացի քեզանից, արքա, նետվի առուցների գուբը։ Ուրեմն նախանց մարդը միշտ երբ որ պտտվի մեր կողքը, մենք ինչքան էլ պտտվենք, բան փնտրենք, միշտ նախանց մարդը մի բան պիտի գտնի, որ այդ մարդուն վիրավորի։ Այս կարիճը գնում է գետի ափին է հասնում, տեսնում է մի հատ կրյա կանգնած, ասում է կրյա ջան, խնդրում եմ քեզ, գետի այն ափը անցկացրա ինձ, ինչ կլինի։ Այս կրյան ասում է չէ, կարիճ ախպեր, դու կխայթես ինձ, էլի չեմ ուզում։ Չէ, ասում է, ես չեմ խայթի, դա դու ինձ լավություն ես անում, ոնց քեզ կխայթեմ, լավ, ասում է, բարձացի շալակս, բարձանում ես խեղճ կրյան գետը, անցկացնում է, թե չես կարիճը պարանոցից խայթում, ասում է, բասել էր չեմ անի, ասում է, ներող կլնես, իմ էությունն է տենց, պտի խայթեմ։ Հիմա նախանց մարդը, ինչքան էլ արտակուստ ասի, նախանց չեմ, իրա թույնը մեջնը, մի տեղ պետք է այդ թույնը դրսևորի, մի տեղ պետք է մի ձևի կծի։ Ու տեսնում ենք, որ չար հրաման են որոշում, իրար հետ հավաքվում, խորհուրդ են անում, որ Դանիելի դեմ աշխատեն, և ինչ են անում, օգտագործում են արքային, օգտագործում են դարեհին, որ դարեհը իրա պաշտոնով, իրա դիրքով կարողանա այնպիսի մի բան անել, որ Դանիելի դեմ առնեն։ Եվ ինչ են մտածում, ասում են թագավոր ջան, դու մի հատ ինձ ուղտ արա, որ 30 օր ոչ մեկ իր աստծուն, ոչ մարդուն, ոչ մի բան չխնդրեն, մենակ քեզնից։ Եվ պատմությունը ասում է հետաքրքիր վարկածք այդ ժամանակ, որ դարեհը, քանի որ մահափորձ էին արել, իշխանափոխություն էր ուզեցել լինել և այլն, և այս հրամանը շատ հաճելի է լինում, որ տեսնեն այդքանից հետո, երբ որ այդպես ուղտ հրաման հանի, արդյոք իրա թշնամիները կխոնարվեն, թե այդ երևույթով ի հայտ կգան իրա թշնամիները, որոնք չեն ուզենա դարեհին երկրպագեն կամ չեն ուզենա ինչ-որ բան անեն, և այդ խորաման քայլն էլ կարծես թե կբացահայտվի, այսպես են որոշ մարդիկ մեկնում, բայց իրականության մեջ մենք տեսնում ենք, որ նախանձի արդյունքը այս որոշում է, և գրգռում են, որ դարեհը այս տեսակ հրաման տա, և ասում է արքան հաստատեց ուխտը, և հրաման տվեց, որպեսի չեղծվի մարերի և պարսիկների օրենքը։ Հետո պիտի հասկանանք, որ այդ ժամանակ, Դանիելի ժամանակ, այդ արքան ինքը նաև կարծես է աստծո խորհրդանիշ լիներ, իրան պիտի պաշտեին որպես աստված, ընգնեին, ոնց որ Նաբուկոդոնոսորն էր, ոսկե արձան էր կանգնեցրել, ասում էր հենց երաժշտության փողերի ձայնը լսեք, պիտի ընգնեք ու ինձ երկրպագեք։ Եվ տեսնում ենք, որ այդ ժամանակ, ասում է, դարե արքան հրամանը գրելու պատվեր տվեց։ Դանիելը երբ իմացավ, որ հրամանը հաստատվել է, մտավ իր տունը, և իր վերնահարկում պատուհանները բաց էին նրա համար Երուսաղեմի դիմաց։ Օրվա մեջ 3 անգամ ծնրադրում և աղոթքի էր կանգնում, գոհություն էր հայտնում իր աստծո առաջ, ինչպես առաջ էր անում, տեսեք, ինչպես առաջ էր անում։ Արդեն այս ժամանակները Դանիելը մոտ 80-ից մարդ էր, բայց ինքը երբ էր գնացել գերության մեջ, պատանի 16 տարեկան մի երիտասարդ, բայց ինքը այդ տարիքից սկսած մենք անցած անգամ էլ խոսեցինք, որ կոմպրոմիսների չգնաց, փոխզիջման չգնաց, չէ, ես ինձ չեմ պղծի այդ կերակուր, և հավատքը պահեց, և Աստված, տեսնում ենք իրան ինչքան իմաստություն տվեց, բարձացրեց, հանեց բարձր դիրքեր, և հիմա էլ ամեն անգամվա պես Դանիելը ասում է առանձնացավ, երբ որ լսեց այդ լուրը, գնաց իր տան մեջ, պատուհանները բացեց, այդ ժամանակ հրեաների մոտ այդ սովորությունը կար, դեմքով շրջվում են Երուսաղեմին և աղոթք էին անում, և բացահայտ է այս բանը անում։ Ուրեմն սիրելի քույրեր եղբայրներ, այսօր մեր համար էլ շատ կարևոր է, որ ես չգիտեմ պետության մեջ ինչ հրամաններ կլինի, մեր կյանքի մեջ ինչ օրենքներ դուրս կգա, բայց ոչ մի օրենք պետք է մեզ աստծո օրենքից հետ չպահի, ոչ մի քայլ, ոչ մի մտածում մեզ պետք է մեր հոգևոր կյանքի մեջ, աստծուն պաշտելու մեջ ոչ մի բան առաջ չկանգնի, սիրելիներ։
Եվ սա նույն բանը արեց Դանիելը։ Դանիելը, եթե մենք այսօրվա ուղեղով նայենք, հատը 30 օր ինչ է, եկեք դադարենք աղոթելը։ Սա կյանքս աղոթում եմ, Տեր Աստված, ես մի 30 օր նա չեմ աղոթի, չեմ խնդրի։ Բայց հարատևությունը նայի, ոչ մի բանի առաջ չի կանգնում, որ ինչքան օրինակելի բան է մեր համար։ Այսօր մենք ստի ստեղն ենք հետ կանգնում աղոթքից, Աստծո խոսքը կարդալուց, հայ եկեղեցի գնալուց, լավ ոչինչ այսօր էլ չգնացի, լավ այսօր էլ չհասցրի կարդամ, շատ վատ է, ինձանից սկսած բոլորիս է վերաբերում, շատ վատ է, սիրելի քույր երեխաներ, որ մենք հանձնվում ենք, հեշտ ենք գնում փողզիջման, հեշտ ենք թուլանում, հեշտ ենք թողնում, հա ոչինչ, այս մի երկու օրն է չաղոթեցինք, լավ բան չկա, նրա տեղը կլրացնեմ, սենց բան չի անում Դանիելը։ Դանիելը կարար մտներ իր տունը, ծածուկ աղոթեր, ով էր իմանալու չորս պատի մեջ, ոչ մեկ, բայց տեսնում ենք, բացահայտ դավանում է ինքը Աստծուն։ Չի ասում օրենք կասենց, բռնելու են ինձ եւ այլն, ինքը գերադասում է իր Աստծուն պաշտել։ Եվ ոնց էր պաշտում, ասում էր ծունկի եկած։ Այսօր մեզ ասում են, ոնց է ճիշտ աղոթելը, կանգնած, ծնկի եկած, պառկած, ամեն ձևել կարանք աղոթենք։ Բայց ծնկի գալով մենք երկրպագում ենք մեր խոնարհությունը, մեր փոքրությունն ենք արտաքուստ նաև ցույց տալի Աստծո առաջ, որ Տեր Աստված, դու ես մեր Աստվածը, եւ մենք ծունկի ենք եկել քո ոտքերի, քո պատվանդանի առջև։ Եվ Տերը թող իրոք մեզ ես Դանիելի նման ես հավատը պարգևի, որ մենք իրոք հարատևություն ունենանք աղոթքի կյանքի մեջ։ Ոչ միայն ծունկի էր գալիս, ոչ միայն բան էր խնդրում, ասում է գոհություն էր հայտնում, օրտում էր, փառաբանում էր։ Մենք հենց վատ նուր ենք լսում, մի պահ մեր սիրտը տխրում է, չէ՞, վայ, սենց հրամանա դուրս եկել, վայ, սենց բան են ասում, ոնց կլինի, մեր սրտերը տրտմում է։ Բայց հակառակ սրա Դանիելը տեսնում ենք, ուրախ զվարթ Աստծուն է գովում, փառաբանում, որովհետև մեծ հրաշքներ է տեսել Աստծո արած, Աստված ծանր տեղերից է հանել, նույնը մեր կյանքի մեջ։ Մենք ինչքան հրաշքներ Աստված մեր համար արել, այստեղ նստածներս անկեղծ լինեն, բայց ինչքան էլի պահը գալի, ասում են կարող է էսի չլինի, կարող է Տեր Աստված, այս հարցը ոնց որ մի քիչ բարդ հարց է էլի, կասկածում ենք, ախր ինչի ենք կասկածում, ինձ եմ ասում, այդքան Աստված մեզ հանում է այդ վիճակներից, բայց մենք էլի մտածում ենք կարող է մի բան այն չլինի Տեր Աստված։ Եվ Դանիելը ասում է 3 անգամ ծնրադրած Աստուն օրհնում, գովերքում, փառաբանում էր, ուրեմն հայտնում էր Աստծուն, գոհություն էր հայտնում Աստծո առաջ, ինչպես առաջ էր անում։ Աղոթքի սովորությունը շատ մեծ բան է, որ մենք սովորենք անընդհատ հարատև աղոթել սիրենիներ։ Այն ժամանակ մարդիկ հետևեցին և գտան Դանիելին, որ աղոթքի էր կաններ և աղաչում էր Աստծուն, մոտեցան և ասացին թագավորին, արքա, դու մի ուղ չհաստատեցիր, թե ամեն մարդ, որ մինչև 30 օր որև է բան խնդրի, որև է Աստծուց կամ մարդուց, բացի քեզանից, արքայիցդ, կնետվի առուցների գուբը։ Արքան ասաց, ճշմարիտ է այդ բանը, և օրինավոր չէ մարերի ու պարսիկների հրամանը շրջանցել։ Թշվառ մարդ, մեռնող մարդ, օրենքը հանե, այդ օրենքը պտի պահենք, բայց Աստված, որ օրենք ունի, այդ օրենքը շրջանցենք։ Ինչքան օրիրավոր չի մարերի ու չգիտեմ ինչերի օրենքը շրջանցել, մեր համար, սիրելի քույր երեխաներ, այդքան էլ մեր համար ավելի տասնապատիկ ավել օրինավոր չի Աստծո օրենքը շրջանցենք։ Մենք միշտ հիշենք, ինչ էլ լինի, ես Աստծո օրենքը չշրջանցեմ, Աստծո օրենքը թողեմ գերակայող իմ կյանքի մեջ, և Աստված թող, երբ որ տեսնի, որ մեր համար էդի շատ մեծ բանա, Աստված սկսում է օրհնել։ Այդ օրենքը, որ դուրս էր եկել, պատիժ ուներ այդ օրենքը։ Եթե այդ օրենքին չհետևեին, պատիժը որն էր, առուցների գուբը։ Հիմա մենք գնում ենք գազանանոց, այդ առուցներին նայում ենք, ահա սարսուր բան ենք, չէ՞ լինում։ Բայց հենց մարդիկ, Դանիելը մահվան կերպարանք է առնում, ինքը Աստծուն է անծայվել, Աստծուն է խնդրում, ասում է գուբի մեջ կգցեն, ինչ կանեն, բայց ինքը չի վախում դրանից։ Մենք ինչքան է լինում մեր աղոթքները դադարում ենք վախի ազդեցության տակ, վախենում ենք, ինչ որ մեկից ենք ամաչում, վախենում ենք չգիտեմ ումից, ում առաջ որ աղոթք անենք եւ այլն, եւ այս վախերն էլ է մեզ հետ պահում, բայց Դանիելը չվախեցավ ոչ մի պատժից, ոչ մի բանից, սիրելիներ։ Եվ տեսնում ենք, որ այս արքան
հրամանա տալիս, որ Դանիելին բերեն և ասում է գցեն այրուցների գուբը։ Բայց թագավորը ասում է, երբ որ լսեց, այդ բանը շատ տրտմեց Դանիելի համար և ջանում էր փրկել նրան, սիրում էր Դանիելին ուրեմն, Դանիելին դրել էր թագավորության վրա, ավելի մեծ տեղ ուներ Դանիելին, ինքը տեսնում էր, որ այս մարդը սովորական մարդ չի, բայց կարդում տեսնում ենք, որ մինչև ասում է ընթրիկ, ջանած ասում է փրկել, բայց չկարողացավ և ևս մեկ անգամ հիշեցրեցին, թագավոր, օրինավոր չի օրենքը շրջանցել, ներում բեկում չկա, պետք է անես, Դանիելը չի հնազանդվել, պետք է տանես գցես առուսների գուբը։ Եվ երբ որ կարդում ենք, տեսնում ենք հետաքրքիր մի բան, թագավորը հրաման է տալիս, որ Դանիելին բերեն և գցեն առուսների գուբը։ Եվ արքան ասաց Դանիելին, այն աստվածը, որին դու հաճախ պաշտում ես, նա կփրկի քեզ։ Ուրեմն լավ գիտեր Դանիելը ում ա պաշտում, սիրելիներ, և ասում է, այդ աստվածը քեզ կփրկի։ Եվ մի վեմ բերեցին ու դրեցին գբի վրա, թագավորը կնքեց, հաստատեցին, ասում է, նաև մյուս մարդիկ կնքեցին, որ ուրիշ բան չփոխվի Դանիելի համար։ Թագավորը գնաց իր տունը, ննջեց առանց ընթրիքի, և խորտիկ չմատուցեցին նրան, և քունը փախավ նրանից։ Մեկին, որ սիրում ես, հարգում ես, տենում ես, հետը վատ բան ա կատարվում, ամեն ինչ աշկիտ ոնց որ բաներ չերևա, ոչ ուտելը տա գալիս, ոչ քնելը, այս մի քիչ նուրբ հոգեվիճակը, որ բոլորս գիտենք ինչ պահա, և տեսնում ենք, որ այս թագավորը, թագավոր լինելով հանդերձ, իրամոտ փախնում է այս ամեն բանը, քունն ա փախնում, ախորժակը և այլն չի ճաշակում, և այստեղ այս թարգմանության մեջ գրած է, որ մեկ այլ թարգմանություններում չկա, ասում է, Աստված խցանեց այրուցների բերանը, և չվնասեցին Դանիելին։ Առավոտ լույսով, նայի, չի սպասե, որ լուսանա, շատ շուտ տեղերից հել է ու վազել է, ասում, առավոտ լույսով արքան վեր կացավ, և շտապ եկավ այրուցների գուբը, և երբ մոտեցավ գբին, բարձաձայն աղաղակեց, Դանիել, կենթանի աստծո ծառա, հլը նա ինչ էր գիտի Դանիելի մասին, կենթանի աստծո ծառանա, քո աստվածը, որին դու հաճախ պաշտում էիր, կարողացավ քեզ փրկել այրուցների բերանից, և Դանիելը ասաց արքային, արքա, հավիտյան ապրիր, իմ աստծուն, Աստված ուղարկեց իր հրեշտակին և խցանեց այս առուսների բերանը և չվնասեցին ինձ, որովհետև ես արդարություն գտա նրա առաջ, Աստծո առաջ, իսկ քո առաջ արքա ոչ մի մեղ չեմ գործել։ Այս արքան հենց ընեց մարդ չէր, իմաստուն մարդ էր, և այս դեպքից հետո տեսնում ա, որ իրոք այս Դանիելի աստվածը ուրիշ աստված ա, որ պահեց, և Դանիելն էլ ասում ա, ես քո առաջ ոչ մի մեղ չեմ գործել, թագավոր ջան։ Եվ թագավորն էլ ա տեսնում այս բանը, և հրաման ա տալիս, որ այդ չարախոսողներին իրանց երեխեքով, իրանց ամեն ինչով տանեն գցեն այդ առուսների գուբը։ Հիշում եք տիրոջ պատվիրանը ասում ա, ես ձեր աստվածը, նախանձոտ աստված եմ, որ ձեր հայրենի անօրենությունը ինչ եմ անում, հատուցում եմ ձեր որդիներին։ Էսա, էսի բոլորիս համար ա դաս, շատ մարդիկ մտածում են այսօր մեղքը գործեն, իրանք պլստացին, բայց իրանց սերունդը չի պլստա։ Այդ սխալի համար կարա մեր ընտանիքները տուժվի, մեր երեխեքը տուժվեն։ Դրա համար շատ լուրջ բանը աստծո առջև մաքուր ապրելը, ճիշտ ապրելը։ Մարդիկ կան ինչ քայլ ասես անում են, ասում են, հա դա ինչ եղավ որ, բայց հետո հանդիպելու են չարիքի, որովհետև դա աստծո պատվիրանն է։ Մարդը օրենքը խախտում է, պատիժը պիտի կրի։ Իսկ Դանիելի համար սքանչելի մի բան, Աստված ասում է հրեշտակին ուղարկեց առուսների բերանը փակեցին։ Այսօր սիրելի քույրեր եղբայրներ, ասում է Սատանան մռնչացող առուցի պես ինչ անում, պտտվում ա ձեր կողքը, որ տեսնի թե ում կուրտը։ Այդ առուցները, որ Դանիելի կողքերն էին պտտվում, այդ առուսների բերանը փակողը Դանիելը չէր։ Ես սպորտսմեն եմ, չեմ կարա ոչ մի առուցի տեկվանդո անեմ, չգիտեմ ինչ անեմ, ոչ էլ քարով կարամտամ առուցի գլուխը ջարդեմ, ամեհի կենթանի եմ։ Նույնը Դանիելը, Դանիելը ոչ մի բան չարեց, Դանիելը անկեղծ աստծուն էր հավատում, պաշտում, և այդ աստվածը ասում է հրեշտակին ուղարկեց և առուցների բերանը փակել տվեց։ Այսօր էլ սիրելի քույրեր եղբայրներ, մեր կողքը ամեն տեսակի Սատանան մռնչացող առուցի պես պտտվում է, զենք, զորություն չունենք մենք այդ առուցի բերանը փակելու։
Միակ զորությունը մեր Տիրոջ մոտ է։ Մենք պետք է աղոթենք, աղաչենք, խնդրենք, որ Աստված բոլոր այն առուցները, որ պատտվում են մեր կողքը, մեր ընտանիքների կողքը, մեր ազգի կողքը, չգիտեմ, մեր եկեղեցու կողքերը, Աստված մի հատ այնց փակի այդ առուցների բերանը, որի սպառ չբացվի, սիրելիներ։ Տերը թող, Տերը քանի որ փշրել է այդ առուցի բերանը, Սաղմոսի մեջ ասում է, ապտակեցիր և նրանց ատամները փշրեցիր, այդ առուցի ատամները փշրել է Տերը, բացի կուլ տալուց ուրիշման չի կարա ինքանի։ Դրա համար մենք աղոթքով պետք է պաշտպանվենք, աղոթքով խնդրենք, որ Աստված զորություն տա, և Աստված ոնց որ Դանիելին պահեց, ինչի համար պահեց Դանիելին, որովհետև Դանիելը մի քանի կարևոր բան էր անում։ Առաջինը, պաշտում էր երկինք երկիր ստեղծող Աստծուն, միշտ գոհանում էր Տիրոջից, Դանիելի հավատքը ճիշտ ճանապարհի վրա էր, և ամենակարևորը, հարատևություն ուներ Դանիելը աղոթքի մեջ, ինքը նույն բանը անում էր, ասում է, առաջվա նման ինքը կանգնեց աղոթքի, այս աղոթքի մեջ հարատևելը շատ օրհնյալ բան է, սիրելի քույր երեխպայրներ։ Մենք միշտ գալիս տեղ մրսում ենք, գալիս տեղ սառում ենք, չէ, բայց շատ կարևոր է էսի, որ մենք գալիս ենք Տիրոջ առաջ աղոթք անելու, և այս աղոթքը մեծ օրհնություն է Աստված փոխում մեր համար, մեր ընտանիքների համար։ Մենք շատ քիչ բան գիտենք, ստեղի այս արված աղոթքները, եկեղեցում արված աղոթքները ինչ օրհնություն է բերում մեզանից յուրաքանչյուրի կյանքի մեջ, մենք շատ քիչ բան գիտենք, հետո կիմանանք, բայց այս աղոթքի գործը ամենամեծ գործն է։ Ես հավատացած եմ, որ Դանիելի համար, որ իրան վարչապետ էին նշանակել, պաշտոններ էին տրել, դրանք ամեն ինչը սուտ, փուճ բան էր Դանիելի համար։ Իր համար ամենակարևորը Տիրոջ առաջ գնալը, Տիրոջը պաշտելը, Տիրոջը հավատարիմ մնալը, սա է ամենամեծագույն գործը Աստծո առաջ, աղոթքի գործը։ Թվում է հեշտ բան է աղոթելը, բայց շատ դժվար բանը։ Երբ որ մենք մեզ վարժեցնում ենք աղոթքի շատ ծանր բանը, համ մեր միտքն է փախնում շատ անգամ, մեկ է տեսնում ենք, հավես չենք ունենում, տարբեր շեղումներ է լինում, խանգարող հանգամանքներ է լինում, հենց ուզում ենք առանձնանանք ինչ-որ մի բան ի հայտ է գալի, բայց մենք պետք է մեզ վարժեցնենք Դանիելի նման, լավ կլինի, որ օրը մի քանի անգամ մենք այս աղոթքի պահեր ունենանք, և Տիրոջը, ոնց որ Դանիելը ոչ թե խնդրանք էր մենակ մատուցում, ասում այլ օրհնում էր այդ Աստծուն, գովում էր այդ Աստծուն, և Տերը թող մեզ էլ էս Դանիելի հոգին տա, Դանիելի նման հավատարիմ Տիրոջը պաշտենք, և իրոք Աստված, մենք չգիտենք ոնց, բայց Աստված մեր կողքի մռնչացող առուցների բերանը կփակի, կկոտորի դրանց ամեն տեսակի հարցակումները։ Տերը թող զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար, սիրելի քույրեր, եղբայրներ, լինենք աղոթող մարդիկ, աղոթող մեր համար, մեր ընտանիքների համար, մեր երկրի համար, մեր այս քաղաքական վիճակների համար, որ իրոք այս մռնչացող առուցների բերանը փակվի, ամեն։